Շատ սիրելի հերոստատիտողներ, ջերմ բարևներով Սիլվան եմ, հոգեբան, հույսով եմ բոլորդ լինեք ողջ և առողջ։ Սիրելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան ժամի 7-ին ծրագիրը սկսում ենք և կշարունակվի 1 ժամվա համար մինչև ժամի 8-ը։ Այս ընթացքում դուք կարող եք զանգել ստուդիոն ձեր հարցերի համար։ Ստուդիոյի համարն է 818-662-9222 թիվը։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել 3-7 ճաշից հետո ժամի 1-ին։ Ձեր հարցերը ստուդիոն զանգելուց կարող է լինի սիրելիներ, ընտանեկան դժվարություններ, երեխերքի հարցերի վերաբերյալ, զույգեր, նախկան ամուսնության թեստերի համար և հոգեկան անհանգստությունների արդիվ։ Ինձ հետ ժամադրության համար սիրելիներ, ձեր հոգեկան անհանգստությունների արդիվ, ընտանեկան դժվարություններ, զույգեր, ամուսիններ, նախկան ամուսնության թեստեր, կարող եք իմ գրասենյակը զանգել ժամադրության համար, իմ գրասենյակի համարն է 818-322-8221 թիվը։ Եվ սիրելիներ, իմ ծրագիրները, անցյալինը և ամենք շապատ, որ ծրագիր եմ ունենում, ուրեմը կարող եք դուք յութուբի վրա հետևել, որը Սիլվաբի թերապի յութուբի վրա կարող եք հետևել և ձեր ծանոթներին, ընկերներին, թեկուզ արտասահմաններում էլ տեղյակ պահել, որ նրանք էլ այս ծրագրներից օգտվեն։ Եվ սիրելիներ, երեխերքի, թինեջերների, նույնպես family marriage counselor, կարող եք Անդրիան Նազարյանի հետ ժամադրություն վերցնել, ձեր երիտասարդները, թինեջերները, ուրեմը եթե պրոբլմներ ունեն, դպրոցական, ընկերական կամ օտար հարցեր, մասնագետ Անդրիան Նազարյան, երեխերքի, իր համարն է ժամադրության համար 818-726-0287։ Եվ սիրելիներ, ձեր զանգերը խնդրում եմ, որ ծրագրի սկիզբը սկսեք և թույլ տաք և ինձի օգնեք, որ ձեր հարցերով կարողանամ ես այս 1 ժամը ծրագիրը լավ ձևով առաջտանեմ, շատ շնորհակալ կլինեմ, որ ձեր զանգերը ծրագրի սկիզբը լինի։ Թեկուզ այդ րոպեին չհասցնեմ և զանգեր շատ ունենամ, հարցը, որ ստանամ, ես կգրեմ և մինչև ծրագրի վերջը, ուրեմը ձեր հարցերի պատասխանները կտամ շատ ուրախությամբ։ Մի ուշացրեք, օգնեք ինձի, որ ես կարողանամ այս ծրագիրը ամեն շապատ, ուրեմը լավ ձևով, quality, որակով ծրագիր ունենանք սիրելիներ և այս ծրագիրը ձեր հարցերով, այսինքը ամեն մարդ իր կյանքում, հիմա ինչ որ ունի, բոլորս էլ մի դժվարություններ ունենք, անսխալ մարդ գոյություն չունի և մեր experience, փորձարությունները, ինչ որ ունենում ենք կյանքում, դժվարություններ, որը պատահում է և ուզում ենք ավելի շատ իմանանք մեր գիտելիքները շատացնենք, սա շատ լավ առիթ է սիրելիներ, որ այս 1 ժամվա ընթացքում, ուրեմը մենք այս կապը պահենք իրար հետ և ձեր հարցերով, ուրեմը ծրագիրը լավ ձևով, լավ որակով առաջտանենք։ Շատ լավ, թույլ տվեք, առաջի գիծը պատասխանենք։ Այո, համեցեք։ Հլե, բարև ձեզ, Տիգին Սիլվա։ Բարև ձեզ։ Ինչպես եք, լավ եք։ Մերսի, շնորհակալություն։ Շնորհակալ ձեր լավ ծրագիրների համար։ Մերսի, շնորհակալ։ Ես այդ հարց ունեմ անգզայիթի համար մասին։ Այո։ Ընդհանրապես ես էգզակտի չգիտեմ անգզայիթի, այսինքն ինչ։ Այո։ Ով ինչ պետք է իմանանք, ես պետք է իմանանք, որ անգզայիթի ունենք, չունենք, ես վիճապես ամեն մարդ կյանքում տխուր ժամեր ունի, նեղություններ ունի, ցավեր ունի, ես մարդ որտեղ պետք է իմանա, որ անգզայիթի attack ունի, այն հիմնական հարցը հետևյալն է, որ արդյոք անգզայիթի attack-ը կարող է պատճառ դառնա մարդու ֆիզիկալ վնաս տա, վնաս տա մոքսին, չեսպեն տա,
գիտեմ ոտերին կամ ուսերին մանավան տարղա չավտա իմ հարցը չենց է դեր։ Այո, դուք արդյոք դայագնոսեք էլ է anxiety disorder-ի անվան տակ։ Չէ, ոչ է բան չեմ այո, չէ։ Այո։ Ես երբեմ եմ, որ զգում եմ անհանգիստ եմ լինում ես ուսեր սկսում է ծավալը, տեսպեն եմ ունենում, գիտեմ կապ ունի anxiety-ին, թե չէ։ Այո, շատ լավ հարց էր։ Ուրեմն anxiety-ին քանի տարեկան եք, եթե խնդիր չի, որ 69 շատ լավ։ Ինչքան ժամանակ է, որ այս anxiety-ին ստացել եք։ Հիմա ինքս վստահ չեմ anxiety-ի հետ։ Այո, ինչքան ժամանակ է։ Ինձ տարիները, որ տամոքս բանը բաբլի նման է լինում, այդ ռիբերի փոստերը։ Այո։ Ես ես կմենկամես լսում եմ, ասում են կարող է anxiety-ից լինի, վստահ չեմ։ Արդյոք դա չեմ արդյոք anxiety ունեմ թե չունեմ։ Ես ուզեմ իմանալ, ինչպես մարդ իմանալ, որ anxiety ունի։ Anxiety-ի anxiety attack-ի նշաններն ինչ են։ Այո, ես ձեզ համար ամբողջ նշանները կասեմ, բայց թույլ տվեք նախ կան, որ դա բացատրեմ, ես ձեզանից հարց տամ, որ արդյոք դուք ձեր ֆիզիկալ, մեդիկալ չեքափը տարեկան գնում եք։ Տարեկան ռեգուլյար ձևով չեմ գնում, չէ։ Այո։ Շատ լավ։ Քանի որ այսպեսի մի բան է, տարիքի համեմատ մենք ուրեմն խորհուրդ ենք տալի, որ եթե chest pain ունենք, ուսացավ ունենք, stomach-ի այդպիսի symptom-ներ ունենք, ես ինքս անձամբ ձեզի խորհուրդ կտամ, որ մեկ հատ ձեր բժշկի հետ, ձեր regular general doctor-ի հետ ժամ վերցնեք, մեկ հատ stress test, այսինքն սիրտի թեստերը կատարվի, որ մենք վստահել ենք, որ ֆիզիկական տեսակետից սրտի problem չունենք, stomach-ի հիվանդություն չունենք, երբ որ վստահացանք եւ արյունը ամեն ինչը տեղն է, ամեն ինչը balance է, որը վստահ եմ, որ ամեն ինչը balance է, բայց էլի 1%-ի համար մենք անպայման ուզում ենք, որ medical check-up-ը ունենանք։ Ուրեմն, առաջի գործը, որ պետք է դուք կատարեք, ձեր բժշկի հետ խոսակ, որ գնաք եւ ձեր medical check-up-ը ստանաք։ Երկրորդը, երբ որ բժիշկը ձեզի ասաց, որ սրտի տեսակետից, stomach-ի տեսակետից, արյան տեսակետից ամեն ինչը լավ է եւ ոչ մի problem չունենք, հետո գալիս ենք մենք հոգեպես ենք նայում, որ հոգեպես նայելը այդ նշանները, սիմպտոմները, որ ասացիք, այսինքն chest pain, anxiety-ն, ուրեմն իր նշաններն է, chest pain ունենք, այսինքն դոշը, ոմանք կան, որ ուժեղ սուր ցավ են ստանում, ոմանք կան, որ pressure են զգում, այսինքն ճիշտ մի ձև հուպ է գալի, երկրորդը սիրտի զարկումը արագանում է, շատ արագ է խփում սիրտը, և ոմանք կան, որ իրենց ստամոքսը ցավում է, աղիկները հավաքվում է, թեկուզ ոմանք կան, որ թթվացնում են, և ուսի ցավերը, եթե ուսին էլ խփում է, այդ արդեն այդ ընթացքում մենք կարելի է anxiety attack-ի ընթացքում ենք կամ panic attack-ի, որ մեկ անգամից ուսերը թուլանում է, բայց թուլացած ընթացքում էլ ցավ ունենք թիկունքը ուսերը։ Եվ նույնպես ձեռու ոտը դողալ ունենք, ձեռու ոտը քրտնել ենք ունենում կամ լրիվ մարմինն է քրտնում, դողում, թևերը կարելի է ուժասպար լինի, թուլանա եւ սկսի դողալ, ոմանք կան, որ մեշկացավ են ստանում, light-headed-ն ելնում, ճիշտ գլխը գժերում է իրենց, աշկսևին է էրթում, եւ էլ ինչ ունենք, ուրեմն սիրտ խառնել կարելի է ունենանք, ուրեմն anxiety-ին, ուրեմն դրանք է ելնում, սիրտի զարկոցը, chest pain, ուսացավ,
ձեր ոտը դողալ, քրտնել, ուժասպարելնել և շունչ քաշելը դժվար է լինում, կամ արագ-արագ ենք շունչ քաշում, որը դրանք, եթե մենք 2-3 շաբաթից ավել anxiety ենք ստանում, anxiety attack ենք ստանում, ուրեմն եթե չհետևենք և մեր կյանքի ձևը, lifestyle-ը չփոխենք, դա կարող է գա և դառնա anxiety disorder, այսինքն anxiety հիվանդությունն ենք ստանում, որը հետո կարելի է որ panic-ը, որ մեկ անգամից վախենում ենք, նույնպես anxiety ժամանակ, attack-ի ժամանակ մեր մտքերը սկսում է խառնվել, running thoughts, այսինքն մեր մտքերը վազում է և բոլոր what if-ները, եթե, եթե այսպիսի լինի, եթե այնպիսի լինի, և այնքան վատ դրություն է, որ մարդ այդ րոպեին զգում է, որ իսկապես ես մահանում եմ, այսինքն ճիշտ մահանալու զգացումն ենք ստանում, որ ընդհանրապես մարդը մեկ անգամ է մահանում, որ այդ րոպեին բոլորովին ինքը չի զգում, ինչ է կատարվում, բայց anxiety ստացողները, panic attack ստացողները, ամեն անգամ, որ anxiety attack են ստանում, օրը 3-4 անգամ մահանալու վատ զգացումը experience են անում, շատ վատ զգացում է և մտքերը բոլոր նեգետիվի, բացասական մտքերը լինում, որը վախերն են գալի, որը տարբեր վախեր, որ բոլորովին գոյություն չունի, վախենում ենք, վայ եթե ես հիմա ակսիդենտանեմ, վայ եթե երեխես ակսիդենտանեմ, վայ եթե հիվանդանեմ, վայ եթե շունչս կապկա, հիմա մենակ եմ, վայ եթե երկրաշարժ լինի, կամ եթե գործից լուսանեն, փող չունենամ, տունս ծերից տամ, հիմա ես ընգնեմ, ոտս կոտրվի, սկսում են տարբեր what if-ներ ենք ասում, դրանք բոլորը գալիս է, այնքան, որ էլ ուժասպար ենք ելում և քեֆներս ավելի է վատանում, իսկ anxiety attack-ի կամ panic attack-ի ընթացքը իր շատ ուժեղ ընթացքը, որ ոչինչ չի օգնում մեզի, 10 րոպե է տևում, այսինքն այդ 10 րոպեն, որ attack-ն է խփել, այսինքն հարձակումը վատ մտքերի և զգացումների հարձակումին մենք anxiety attack ենք կոչում, և դա գալիս է ուսերի ցավ, դոշի ցավ, սիրտի արագ խփել, քրտնել, վախերը, դողալը, դրանք 10 րոպե տևում է, այդ 10 րոպեն, եթե մենք վստահ ենք, որ սա ուրեմը ոչ մեր ֆիզիկական հիվանդություն չի, heart attack չենք անում, մեր սիրտը չի կանգնում, ուրեմը որ իմանում ենք արդեն anxiety problem ունենք, այդ 10 րոպեն կարող ենք, որ հանգիստ մետ է նստենք, մեր հագուստը, եթե պինդ կպած հագուստ է հանենք, մեկ հատ հանգիստ մի բան հագնենք, մեկ հատ հանգիստ թիշերտ հագնենք, այդ ընթացքում սկսենք մեր ուշադրությունը, մեր շունչ քաշելուն տանք, խորը շունչեր քաշենք, ուշադրությունը տանք շունչ քաշելուն, մի բաժակ ջուր, որ այդ բաժակը մի քանի անգամ այս բաժակից այն բաժակ լցնում ենք, որ այդ ընթացքում օքսիժեն ավելի շատ է ունենում այդ ջուրը, որ սկսում ենք այդ ջուրը խմել, եթե կարող ենք մեկ կաթիլ կամ երկու կաթիլ lemon կամ lime ենք լցնում մեջը, կամ rose water ենք լցնում մեջը, այդ մի բաժակ ջուրը հանգիստ նստած, խորը շունչեր քաշելով, ջուրը կում-կում շատ փոքրիկ-փոքրիկ խմելը, որտև այդ ընթացքում anxiety attack-ի ընթացքում մարդկա, որ կոկորդն էլ սկսում է բռնվել, ճիշտ կոկորդն էլ հուպ է գալի, ճիշտ մի բան այստեղ մնացեր է և չեն կաղանում իրենց թուքը կուլ տալ, ուրեմը այդ 10 րոպեն իր ամենավատ ընթացքն է, հետո եթե տեսանք պակսում է, ուրեմը այդ լավ նշան է, իսկ anxiety-ն ինչպեսի է առաջանում,
Ուրեմն anxiety-ն ինքը անցյալի, հիմա կարելի է երեխա ժամանակվանից կամ teenager տարիքում կամ մեկ տարի առաջ, երկու տարի առաջ, 10 տարի առաջ, ուրեմն հոգեկան ցավեր, emotional pain ենք ասում, դեպքերը, որ մեզ համար պատահեր է, թեկուզ երեխա ժամանակ, որ մենք չենք հիշում, ուրեմն դրանք գալիս են, հավաքվում են եւ մենք չենք արտահայտում, այսինքն express չենք անում հիմա որևէ մի պատճառով, կամ people pleaser ենք, codependent ենք, վախենում ենք, ամաչում ենք, որ արտահայտվենք, եւ այդ դեպքերը, որ պատահեր է մեզ համար, ուրեմն իրար վրա հավաքվում է, մենք չենք արտահայտվում, հետո մեր մեջ ուրեմն այդ emotional pain-ը, հոգեկան ցավը գալիս է եւ հավաքվում է, express չենք անում, հետո դառնում է regret, փոշմանել, էլի չենք արտահայտվում, suppress ենք անում, ներս ենք գցում, հետո guilt-ն է ստեղծվում մեր մեջ, guilty մեղավոր զգալու զգացումն է ստեղծում, դա էլ նորեն, եթե որ չարտահայտվենք, express չանենք եւ suppress անենք, ներս գցենք, cool տանք, ամենը cool ենք տալի, cool ենք տալի, հետո guilt-ից հետո գալիս է anger, այսինքն ջղայնանալ, ջղայնանում ենք, որ ինչու այսպեսի եղավ, ինչու այնպեսի եղավ, ինչու չարտահայտվամ, եւ հետո դրան կամաց-կամաց միգուցե մոռանանք, միգուցե չմոռանանք, բայց սրանք տարիների ընթացքում, 20-30 տարվա ընթացքում, ուրեմն սրանք բոլորը հավաքվեր են, emotional pain-երը, որը մեր համար լրիվ այս guilt, regret, anger, դրանք բոլորը հավաքվեր են իրար վրա, որ հետո եթե էլի օգնություն չստանանք, գալիս է դառնում է anxiety, եւ հետո ուժեղ ժամանակը մեկ հատ ոչինչ չէ, եթե պատահած չէլի, կարելի է որ մենք մեկ հատ հարսանեկում նստեր են, concert-ով նստեր են, ազգանք որ anxiety attack ենք ստանում, եւ այդտեղ է որ կարծում ենք heart attack ենք ստանում, եւ եթե տարիքը բարձր է, անպայման լավ է որ գնանք emergency room, ստուգվենք, որ վստահ ենք, որ heart attack չի, հետո որ ասան anxiety է, արդեն anxiety համար բոլոր այս գործը, որ ես ասացիմ, կատարենք, եւ հետոն եթե anxiety disorder է, սկսենք meditation անենք, meditation, yoga, քայլել եւ առողջ ապրելու ձևը սովորենք, որ կարողանանք ներքին խաղաղության հասնենք, երբ որ ներքին խաղաղության հասանք, այս anxiety-ն էլ մեզանից ձեռք քաշի եւ կերթ։ Եթե չէ, depression կստանանք, որ depression ստանանք, արդեն անպայման պետք է մասնագետից օգնություն ստանանք։ Ես կարող եմ շարունակեմ ժամանակ ունեմ, թե եթե այո, համեցեք։ Համեցեք։ Շարունակեք։ Այո։ Նայեք, ասեցի, որ տարեկան չեկապի բանի համար ասեցի, ճիշտ ասած ես 7 տարի առաջ 2 անգամ բան եմ ունեցել, cardiac arrest, ես մեկ անգամ ճիշտ ասած մահանալու մասին խոսացել, ես կապես ամբուլանսում, որ տանում եմ, ամբուլանսի մեջ ես կանգնեց, ես electric shock դրում, ես այդ բանը ինձ հետ չի անանգստացնում, ես եկ էլ մտքից չի անցնում, ասեց դետ կապատա ինձ, մի չես պեյնը, որ նշեցի, այսինքն ես վստահել եմ արդյոք, նորեն սրտի կապացությունն ունի, թե վստահ չէ, որ anxiety-ն կապ ունի, դրամը շատ եմ ինքս ինձ ներշնչում, դուք արդյոք heart attack ա էլի, թե anxiety, եթե իմանում anxiety ա չես պեյն բանը պատճառում, շատ չեմ անում ստանա, այո, տանոքսի համար էլ, որ ասեցիք, բժշկի մոտ գնացի, բժիշկը դեղատ է պանտոպրազոլ, ստամոքսի մեջ բաբլ մատ, ասես իրան բաբլ եմ ասում, չեմ անում ինչ, ավեր, կապոնի, չեմ ասում, որսիտ, որ ստամոքս տվացում է եղ այլը, որ ամեն առավոտ նախ կան նախաճաշ է դեղը խմեն, մի առ ժամանակ օգնեց, բայց հիմա այդ էլ չի օգնի, հիմա դրա համար հարցրեցի, ասես anxiety-ն կարող
խորխ պատճառի, մյուկս պատճառի մը չկարողա թուրք կուտա։ Այո, այո, այդ ուրեմն anxiety-ի մեկ հատ նշաններից կոկորդը հուպ կալն է, որ թուքը կուլ տալը դժվարանում է։ Եվ չորանում է կոկորդը։ Այո, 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 բերանը չորանում է, կոկորդը չորանում է եւ կոկորդը ճիշտ կարծես այդ զգացումը չունի, ուժը չունի, որ թուքը կուլ տա։ Բայց իմ խորհուրդն է, որ անպայման մեկ հատ ձեր բժիշկի հետ, սրտի բժիշկի հետ ստուգվեք, որ վստահել ենք, որ ոչ մի problem չկա, հետո որ ասացին ամեն ինչը լավ է, anxiety համար treatment-ը ստացեք եւ ամենալավը, եթե տունում ուզում եք անեք, ուրեմն meditation, yoga եւ deep breathing, այսինքն թե առավոտը կես ժամ meditation անեք, deep breathing անեք, գիշերն էլ նախան քնելը, deep breathing 10-ը ամենակիշ խորշունչեր քաշեք եւ meditation անեք, որ եւ քնեք։ Եվ ինչքան կարող։ Հատրանք բոլորը արդեն lifestyle-ի մեջ է գնում, որ առողջ, լավ, ուրախ lifestyle-ը ապրելու ձևը, պարզ է, որ բոլոր հիվանդություններին էլ օգնում է, որովհետեւ positive հորմոններ են սարքվում, positive հորմոնները բոլորը կարող են հաղթեն cortisol հորմոնին, negative հորմոններին, որ մենք մեր առողջությունը ձեռք բերենք։ Ես կարող եմ ուրիշ հարց տամ, ասենք ուրիշ լրիվ տարբեր հարց ժամանակ ունեմ։ Հարցը ասեք, ես օտար գիծ կա, շատ ուծ է, սպասում եմ, բայց մասին կխոսամ համար։ Ասեք ինչ է։ Երեխեքի վարմունքի մասին է, որ այդ տարվա երեխեքը որ նոր ճիշտ ճնամու աչքով են նայում, այն բաները որ հերնում են, են ասում մի արեք, անունը բայց ուրիշները ասեն մի արեք, կատարում են։ Մենակ ուզեմ անում ես պատճառը ինչ կարող է պատճառ դառնալ երեխեքը, թե երեխեքը, եթե երեխեքը, եթե թինեյջերների մասին ենք խոսում, թինեյջերները ուրեմն consequence-ի մասը իրենց ուղեղի մեջ դեռ այդ մասը develop չեն արել եւ իրենք կարծում են, որ իրենք աստված են, ամեն ինչ իմանում են, թեկուզ իրենց ծնողը բժիշկ է, lawyer է, թակավորն են ելնի, իրենք կարծում են, որ ծնողը ոչինչ չի իմանում, իրենք ամեն ինչ իմանում են։ Եվ երեխերքը ծնողների մեծ մասն էլ կան, որ արդեն այդ stage-ը անցածրել են, բայց եթե անշնորհքություն, անհարգել, անառակ վարքեր ծնողի դիմաց, մեծերի դիմաց ունենան, դա արդեն գալիս է դաստիարակության, թե որ այդ դաստիարակությունը այդ առաջի օրվանից, որ այդ երեխան ծնվել է, դաստիարակությունը ճիշտ չի էլ է, որ իր ծնողին անհարգում է։ Այսինքն ծնողը boundary, սահման չի որոշել այդ երեխի համար, թե չէ թինեյջերները սխալ գործեր շատ են անում, վախ չունեն, բայց անհարգելը, boundary-ները անցնելը, սահմանների վրա ոտնելը, դա օտար հարց է, դա անդաստիարակություն է, որը ծնողից են սովորում, որ ծնողը դաստիարակությունը priority չի դարձրել այդ երեխի համար։ Շտացած մեր ընտանիքում ենքան մենք լրիվ մարդուկին, լրիվ մեր ջանքերը դրենք, որ երեխակը լավ դաստիարակեն, բայց այդ վերջերը 28-29 տարեկան երեխեք են, շատ սարկաստիկ են, ինչ որ մենք ասում ենք, կարծում ենք սխալ է, չէ՞։ Դուք էլ իրենց բան չունեք ասելու, իրենք 27-28 տարեկան են, ինչ ուզում են անեն, դուք ձեր չափը, սահմանը, ինչ որ կարող եք կատարեք, ինչ էլ որ ձեզի խանգարում է, կարող եք ասեք, որ այստեղ իմ տունն է, այս կանոնները կա, եթե չես կարող կանոնները պաշտպանես, քո համար տեղ ճարի գնա։ Շատ մերսի ձեր զանգից, գիծերը բոլորը լցվել են, թույլ տվեք մեկ հետ պատասխան տանք, մերս։ Այո, համեցեք։ Համեցեք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ, Կին Սիլվա, հարցս այսպեսին է։ Այո։ Ուրեմն 5 տարի առաջ բաժանված եմ ու եսեք չեմ հանդիպել ամուսնու։ Այո։ Ու երբ որ պատահական իրան հանդիպեցի, ինքը ինչ տեսա, բայց անկախ իմ կամքից իմ մարմինը ասենց ահավոր ռեակցիա տալի, ոնց որ դինոզավր եմ տեսել, ու ասենց չիմացա ոնց փախա, ու շատ ամաչում եմ, ուզում եմ հասկանամ, մեկ ի՞նչն է պատճառը ու ի՞նչ կարելի անել, որ ազատվեմ։ Շատ փորձել եմ ներքին ինհերցիլին, բայց չի օգնի։ Ոչ թե ես մտածում եմ, ոչ մի պրոբլեմ չունեմ, բայց դա այդ ժամանակ
առանց իմ մտածելու, երբ որ հանդիպում եմ իրան, անկախ ինձանից, ու 99% փորձում եմ, որ երբևիցե չհանդիպեմ, ու մի հատ խնդրում եմ, ինչ կարող եմ անեմ ու ի՞նչն է պրոբլեմը։ Ես չեմ իմանում պրոբլեմը ինչ է, ամեն մարդու համար տարբեր է կարող լինի, բայց մեկ հատ հարցերից, որ կա, կարևորը ամանչելն է, վախն է, վախը աննոնից է, այսինքն որ հիմա ես չեմ իմանում ինչ կելնի, այսինքն այս անձի հետ ես օրինակ 10-20 տարի ապրել եմ, միշտ իմացել եմ ինչն ինչից է, բայց հիմա որ բաժանվել եմ 5 տարի է, բոլորովին իրենից լուր չունեմ, ինքը ինձանից լուր չունի, ոչինչ չեմ իմանում, եւ որովհետեւ չգիտենք ինչ կլինի, այդ չիմանալը, այսինքն brain hates unknown, շատ լավ, ուղեղը այն բանը, որ չի ճանաչում, չի իմանում, չի կարող իմանա, ուղեղը reaction է ցույց տալի, որ մեկ անգամից շաք են կելնում, կամ դողում են, կամ վախենում ենք, փախնում ենք, վազում ենք, մեզանից անկապ վարքեր ենք ցույց տալի, պատճառն էլ ուղեղի չիմանալն է, որովհետև մե բանը, որ ուղեղը ծանոթ է, իմանում է, ճանաչում է, կարողանում է հետը դիլ անի, ուղեղը այն բանի հետ է հանգիստ, որ ճանաչում է, թեկուզ վատ բան էլի, բայց ուղեղը եթե անծանոթ մե բանի հետ ուզենա դիլ անի, hate ենք ասում, brain hates unknown, brain loves knowns, even though those knowns are not good for us. Ուրեմն, դա, որովհետև դուք չեք իմանում ինչ կպատահի, կարելի է գա մոտիկ, ասի բարև, ինչպես ես, լավ ես, կարոտերի, կարելի է որ կանգնի անկապ վարք ցույց տա, որովհետև ձեր ուղեղը չի իմանում ինչ կկատարվի, դրա համար reaction եք ցույց տալի, ձեր reaction-ն էլ հիմա դողալ է, կարմրելն է, ամանչելն է, վազելն է, փախնելն է, տարբեր, ամեն մարդ տարբեր reaction ունի, պատճառը է, որ ուզում եք դա է, շատ լավ, հիմա եթե ուզենանք ավելի խորը երթանք, պետք է լրիվ ձեր պատմությունը լսեմ, որ ես ձեզի սովորացնեմ ինչ անեք, որ այդպեսի չէ։ Այո, abusing է եղել ինքը, այո, երևի պատճառը։ Այո, abusing է եղել, ուրեմն ձեր ուղեղը ամեն անգամ իրան տեսնելուց վախ ունի, ուզում է փախնի իրանից, հիմա emotional, verbal, physical, abusive-ը չի տարբերում, abuse is abuse, ուրեմն ձեր ուղեղը ճանաչում է այդ հարցը, ուրեմն երբ որ տեսնում եք, unconsciously, անգիտակցաբար, այդպիսի շակ եք ելնում, և հիմա կամ ջղայնանում եք, կամ տխրում եք, կամ վախենում եք, ուղեղը հիշում է, որ այս անձը, որ եկամ, այսինքն մենք հիմա problem ենք ունենալու, ուղեղը այդպիսի պրոգրամելած է, որ կարող ենք, որ մենք այդ աշխատանքը դնենք subconscious mind-ի վրա, հոգեբանի, մասնագետի օգնությունով, որ այդ պրոգրամինգը հանենք և տեղը positive programming դնենք, replace անենք և reinforce անենք, որ արդեն իրեն տեսնելով ու հիշելով քեֆներ չվատանա, որովհետև եթե abusive է եղել, PTSD են կստանում, եթե շատ վատ physical abusive մեկն է, PTSD, որը post-traumatic stress disorder-ն է, որը ես անպայման խորհուրդ եմ տալի, եթե abusive relationship մեջ եք եղել, անպայման մասնագետից օգնությունը ստացեք, այսինքն հարցը ավելի դիպ, ավելի խորը հարցի հետ ենք դիլանում, մենակ իրան պատահական տեսնելը չի, abusive ամուսինն ենք ունեցա, այսինքն battled women, այդ ձևքիները երթում են տարիներ, օգնություն են ստանում, որ այդ ամուսինը, որ abusive է եղել, PTSD է նստացել, շատ լավ, շատ մերսի ձեր զանգից, շատ շնորհակալ եմ, խնդրեմ, շատ լավ, մյուս գիծերը շատ ժամանակ էր, որ գիծի վրայիք, կարող եք նորեն զանգեք, շատ կներեք, այո համեցեք, լսում եմ ձեզի, համեցեք,
Այո։ Բարև ձեզ, Սիլվա ջան։ Բարև ձեզ։ Ինչպես եք, լավ եք։ Մերսի, շնորհակալ։ Հետ հարցնեմ, Սիլվա ջան։ Նայ, իմ թոռնիկը Սուիս ապրում։ Այո։ Ասպետ կե կային մեզ մոտ, եկավ միջովոթակայարան, վախ ուներ, վերադարձավ։ Այո։ Ինչից կարելի է այսինք առաջ շեկատելի։ Քանի տարեկան է։ 18 տարեկան։ 18։ Էլ է եկ էստեղ, ոչ առաջ անգամն, էլի բայց երկու տարի առաջ էս բանը պատահավ իրան։ Այդ որ եկել է մինչև օդակայարան վերադարձել է, կարելի է որ ստրեսը իր ֆոբիա են կարծում, այսինքն fear of flying, fear of airplane, այսինքն օդանավ նստելու վախը։ Այո։ Դա մեծ է anxiety է, որը մենք հիպնոթերապիով կարող ենք, որ այդպիսի մեկերին օգնենք Եվրոպաներում, իհարկե հիպնոթերապին ավելի շատ տեղ ընկած է եւ ավելի շատ են մարդիկ հիպնոթերապիով այդպիսի դժվարությունները բուժում, քան թե ամերիկան։ Ամերիկան մի մասը կատարում են, բայց մի մասը դեռ Կանցնի, չէ՞ կարծում եմ։ Անպայման կանցնի, մեծ է anxiety է, որ այդ anxiety-ին ֆոբիա է դարձել, ճանաչված վախ է, այսինքն իր վախը ճանաչված վախ է, որը ֆոբիա, այսինքն ճանաչված վախ, որ իր վախը օդանավի նստելու վախն է։ Մոտ տեղեր երթում, ասենք միջով Լոնդոն երթում, բայց այդ անունը տալիս են դողում, միջով տեսնենք երբ է բուժվում։ Այո, ինքը պետք է երթա եւ իր ֆոբիան բուժի։ Շնորհակալ եմ ձեր ժամանակի չխլեմ, շնորհակալ եմ ամեն բաների համար, որ ամեն ինչ դեսում եք մեկ առ մեկ։ Խնդրեմ։ Շատ-շատ մերսի։ Խնդրեմ, խնդրեմ։ Շնորհակալություն ազիզ։ Խնդրեմ, ստացի։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հատուկ հարց ունեմ։ Մենակ զանգիմ խպեց եզի շրակարծում հայտնիմ, որ դուք ես կան շատ շատ լավ ինվորմեշն եք տալիս մեզի և ես ամեն չորեքշապտի անհամպես սպասում եմ, որ ձեր ծրագիրը կա, որ տեսեմ իշ մեզ ամար իշ նորություններ ունեք։ Են ես որ վարսնետ կատար միշտ եզի հաջողություն եմ ցանկանում, խնդրում եմ շարունակեք այդ ինվորմեշնը, մանավանդ այդ anxiety համար ես շատ սիրացեմ։ Են ես որ հաջողություն ձեզի։ Շատ մերսի։ Բա-բայ։ Շնորհակալություն։ Բա-բայ։ Այո, շատ մերսի, մեր սիրելի զանգողներից, սիրելիներ, հենց այդպիսի, որ ինքներդ նկատակ, ծրագիրը, եթե որ լավ հարցեր ունենանք հերթականորեն, առաջավոր գիծը պատրաստ է, որ մի հատ գիծը վերջացնում եմ, մյուսը պատրաստ է, ուրեմն ես էլ իմ ուղեղը միտքը պատրաստված է, և հարցերը ինչ որ հոգեկան, անհանգստությունների, ընտանեկան, զույգեր, relationship, երեխեք, հոգեկան հիվանդությունների մասին հարցեր, որ լինում է, սիրելիներ, տարբեր հարցեր, ուրեմն ծրագիրը ավելի աշխույժ է առաջ գնում, և այս ծրագիրը հատուկ դրեր եմ ես ձեր համար, որ ձեր զանգերը, ձեր հարցերով առաջ գնանք, և շնորհակալ եմ բոլոր այդ զանգողները, որ օգնում են, որ ես կարողանամ իմ գիտելիքները շեր անեմ ձեր հետ։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, մերսի, շնորհակալություն։ Հաջող։ Ահա, համեցեք։ Սիլվա ջան, ուրեմն ցենց հարց ունեմ ես։ Ուրեմն ես մի հատ կնոջ աղջկա մասին է, որ ասենք ինքը փոքր ժամանակից իրան ասել են, որ ասենք դու գեշ ես, տգեղ ես, սիրուն չես, ու համեմատել են իրա պապայի հետ, որ իբր որ իրա պապան տգեղ է, ու իրա մաման միշտ ասենք abuse-ը արել այդ բանով, որ պապայի նման ես, ամեն ինչով ոնց որ գեշես, գեշես, սենց, անընդհատ ես մարդուն, հիմա ինքը 25 տարի է, որ իրա դեմքը չի բացում, անընդհատ մի հատ ինչ-որ սենց կապ գլխարկը դնի, կամ
ինչ-որ երեսը միշտ փակում է։ Շատ educated անձնավորություն է, սովորած, կրթված։ Բայց հոգեբանների գնացել է, բայց չի կարողանում ինքը այդ բարդույթը, արդեն 40 ու չեն հասկանում, ասենք ինչ պիտք է լինի, որ որտեվ շատ հոգեբաններ ես գնացել է, ինքը իր դեմքը չի կարողանում բացի մի խոսքով, այդպես է ապրում, ոնց որ կես մարդ։ Այդ հոգեբանների մոտ, որ գնացել է, այդ հոգեբանները ոչ մեկը իրենց գործը չեն իմացել, որտեղ այդպիսի մեկին մենք պետք է էքսպոզիվ թերապի անենք։ Ինչ թերապի? Էքսպոզիվ։ Էքսպոզիվ, այո, այդ մարդկանց որ մոտ, որ ինքը գնացել է, այդ դրանք, այդ education-ը չեն ունեցել։ Եվ եթե շատ ժամանակ է գնացե, իր դրամը դեն է ածե։ Եվ իսկապես ես իշկան վատ եմ զգում, որ պատահած գործակիցներ ունենք, որ իրենց գործը աշխատանքը չգիտեն, որ մարդկանց այդպիսի իրենց կյանքը, հույսը, իրենց հույսը կտրում են։ Եվ կարելի է որ ճիշտ քեմիստրի չի ստեղծվի այդ իրա մեջ և այդ թերապիստի մեջ, բայց ինչքան էլ որ քեմիստրի ռապորտ էլ չստեղծվի, էլի մենք կարող ենք, որ այդպիսի մեկին սկսենք, այսինքն եթե այսօր մեկը գա իմ մոտ և ասի, ուրեմն ես ասի, ես այսքան գնացել եմ, օգնություն եմ ուզացել ստանամ, բայց ոչինչ օգուտ չի արել, առաջի բանը, որ իրենից կուզեմ, կասեմ ինձ 14 session contract պետք է։ Ահա։ Այդ ձեր մեկին, որ առաջավոր պետք է վճարես։ Ահա։ Ամեն անգամ էլ, որ չգաս, դրամդ կերթա։ Ահա։ Որ իրան վստահ ելնեմ, որ 14 session, որը լինում է 3 ամիս, 3 ամիս ամեն շապատ այդ անձի subconscious mind-ի վրա աշխատանք պետք է դրվի consistency, այսինքը պրոգրամը տալիս ենք, մենք մի ու շապատ կամ երեք օր մեկ ենք անում, շաբաթը 2 անգամ, որ առաջի մեկ ամիսը, որ այդ 14 session-ը, որ ասում եմ, ուրեմն առաջի մեկ ամիսը լինում է շաբաթը 2 անգամ գործը կատարում ենք, հետո դարձնում ենք շաբաթը 1 անգամ, և իր subconscious mind-ի վրա ենք աշխատանք տնում, և հետո էլ իրենց exposive թերապի ենք անում, այսինքն այդպիսի մեկին ես ինքս, որ contract ունենք, contract-ը, որ այդ ձեր մեկերի հետ, այսինքն իմ հետ, եթե ուզում է իմ մոտ գա, պետք է իմ հետ գա, որ մենք գնանք և Starbucks նստենք, սուրճ խմենք միասին և զրույց անենք, այսինքն էթիկելի իմ թերապին։ Ու այդքան երկար տարիներ է, որ ինքը այդ դժվարության մեջ է, ես ի հարգանքս ձեզ, ես գիտեմ, որ որպես հոգեբան ուժեղ հոգեբան եք, հիմա TV-ի առաջ չգիտեմ ոնց են մարդիկ տեսնում, բայց իրոք շատ սենց էներգիան ա, ուժն ա, միտերի շատ-շատ մեծ է, գիտեմ, մեզ, ու մտացեցի ես, որ երևի, որ կարողապատայի, որ դու կարողանաս օգնել։ Անշուշտ կարող եմ օգնեմ, և ասացի մեկ հատը, մեկ անգամ, կես ժամը գոնե կերթա, հենց առաջի օրը ես իրեն վերցնելու եմ, երթա մի հատ սուշի, Starbucks, այստեղ, այնտեղ, հենց կասեմ ճիշտ ինչ, որ ես անում եմ, դու էլ կատարի։ Ինձ էլ կտանես։ Անպայման։ Yeah.
Okay. Այսինքն պետք է այդտեղ վստահություն ելնի եւ ինքը քեմիստրին ինձ հետ հարմարվի, որ եթե ես առաջի կամ երկրորդ անգամ չկարողանամ իրեն հասացնեմ այդտեղ, արդեն իրեն չեմ ասի երրորդ անգամ արի։ Իր ժամը չեմ բռնի։ Շատ լավ, եւ դա բոլորը գալիս է երեխա ժամանակվա verbal emotional abuse եւ կարելի է որ sexual abuse-ը լինի, որ ինքը իրանից զզվում է եւ ինքը իրան կեղտոտ տկեղ մեկն է տեսնում։ Մի մասը կարելի է իր մամայի compare անելն է, որ իրեն համեմատել է անընդհատ պապի հետ, որ պապիտ նման սիրուն չես, լավը չես, SSNS, բայց մի մասը կարելի է սեքչուալ հարցեր ելնի երեխա ժամանակ, թե գուս կարելի է ինքը չհիշի, որը մինչև 3 տարեկան լինի, մինչև 3 տարեկան, եթե այդպեսի դեպ պատահած ելի, ինքը չի հիշի բոլորովին, բայց ուրեմն այդ hippocampus-ը այդտեղ develop-ը լինում է, բայց մենք չեն կարող հիշենք, բայց ամիգդալայի մեջ, ուղեղի ամիգդալայի մասը, եթե այդպեսի դեպք պատահած ելնի, ամիգդալան դա վերցրել է եւ դա իր ուղեղի մեջ է, ուղեղի հետ սարքված է։ Եվ այդտեղ ինքը իրան սիրուն ու լավ ու մաքուր չի տեսնում։ Ուրեմն պետք է մենք հիպնոթերապիով ելնենք իր 2 տարեկան, որ ինքը չի հիշում։ Հա։ Որ ամիգդալայի մեջ հիպնոթերապիով ելնենք այդ երեխին, կարողանանք օգնենք, որ իր մեջում ունի եւ 40 տարի է տարապում է, որ ինքը տարա է հիշի։ Չի կարող, չէ՞։ Հիպնոթերապիով մենք ամեն ինչ կարող ենք կատարենք։ Հա։ Այո։ Հա։ Դե ինձ էս մոգակի որ մտածեցի, մի քիչ դժվար քեյսա, այդքան երկար տարիների է ու ապեն այդքան հոգեբաների հետ գնացել է, հիմա ես նաև փոխում եմ, ինքը ասում է որ ես շատ եմ գնացել, շատ ասում է, էլի ոնց որ չի օգնում ինձ, ես այնքան իրանք ասում է լավ, նեն ասում են, բայց ես չեմ հավատում ձեզ, հա։ Ուղղակի ես ուզեցի կարծիքը ձեր, որ արդյոք հնարավոր է այդ տարիքում, այն երկար տարիների, ոնց որ այսքան խորանստակ բանը դուրս բերել այդ մասից, որ վերջապես ազատ ապրի։ Այո, իրան պետք է exposive therapy-ն է, hypnotherapy-ն է, childhood-ի մակրելն է եւ անկախությունը, որը անկախությունը մեր մեջ կարողանանք այդ անձին անկախությունը սովորացնենք, այսինքն 5-6 ձևի psychology աշխատանք պետք է կատարվի։ Ընդհանրապես ելնում են շատ psychologist-ները, մեկը positive psychologist-ը, մեկը psychoanalysis-ը անում, ուրեմն այդպեսի անձը շատ գիտուն թերապիստ կարիք ունի, թե բժշկությունը իմանա, թե էներժի հիլինգը ճանաչի, թե հիպնոթերապին ճանաչի, թե positive psychology-ն ճանաչի, behavioral psychology-ն ճանաչի, humanitarian psychology-ն ճանաչի, որը դրանք ամենը որ դնում ենք վերցնենք իմ լրիվ կյանքը 16 տարեկանից ես ուրեմն այդ ժողի մեջ չափից դուրս հետաքրքրված եմ ելը եւ սովորել եմ եւ արպակաս 30 տարի աշխատանք experience օրը դու ես եմ կուզեմ որ հերոստատի տողներն էլ այդ իմանան։ Մերսի իրոք ուժեղ է։ Մերսի շատ մերսի, շնորհակալություն, բայց անպայման կարող ենք օգնենք իրան, don't give up, իրան ասա don't give up։ Okay, անպայման ջան։ Okay. Շատ լավ։ Մերսի ձեր զանգից։ Շնորհակալ։ Խնդրեմ։ Այո, սիրելիներ, շատ լավ, սպասում եմ ձեր զանգերին, սիրելիներ։ Մենք համարյա 7-8 րոպե ժամ ունենք, ուրեմն
ձեր զանգերով շարունակենք և վերջացնենք ծրագիրը, շատ ավելի լավ կլինի, սիրելիներ։ Սիրելիներ, ուրեմն այս ամառվա համար Անդրիան Նազարյանը կարող է, որ ձեր երեխերքին և թինեջերներին հանդիպի, ժամադրություն կարող եք վերցնել երեխերքի, թինեջերների դժվարությունների համար, որը սեպտեմբերից ավելի կպակսացնի իր աշխատանքը, որովհետև իր վերջի տարին է անցացնելու և առիթից օգտվեք և այս ամառն էլ, այս 2-3 ամիսը կարող եք, որ իր ուսումից, գիտելիքներից օգտվեք ձեր երեխերքին, երիտասարդներին օգնելու համար։ Անդրիայի հեռախոսի համարն է 818-726-0287 համարը։ Եվ սիրելիներ, ես մի մասը գիտեն, բայց եթե նրանք որ չգիտեն, Անդրիան իմ աղջիկս է։ Եվ ուրեմը ես թե իմ մաման եմ, որ իմանում եմ իր գիտելիքները ուսումը ինչքան է, և իսկապես որպես հայ ընտանիք, հայկական մեր ընտանիքական երիտասարդ, այսպիսի մասնագետ, որ իր դոկտորեյթն է ստանում թինեջերների, երիտասարդների համար, շատ քիչ ունենք և առիթից օգտվեք այս ամառվա համար։ Եվ ինչու չեք զանգում, մի քանի րոպե ժամ ունենք, ես այսօր պատրաստված մի բան ունեիմ ձեզ համար, սիրելիներ, բայց ծրագիրը արդեն վերջերն է, չեմ կարծում, որ ժամ ունենամ, ես ձեզ համար բացատրեմ, բայց մինչև օտար զանգ ստանամ, գիծ ստանամ, ձեզ համար կարելի է հասցնեմ, որ co-dependency-ն և սերը, ուզենամ այս հարցը, ուզենամ մասին խոսամ, եթե այսօր չհասամ, բոլորը ձեզի բացադրեմ, ուրեմը co-dependency-ն, կախվածություն, փող կախվածություն, որ մենք ես մասին մոտ 1 տարի ավել խոսացել եմ, շատ կարևոր մի բաներից է, սիրելիներ, որ co-dependency-ն մեր հայ ընտանիքների մեջ, Հայաստան, Պարսկաստան, Middle East-ի, ժողովուրդը շատ ավելի շատ մենք co-dependency ունենք, որ այս co-dependency-ն շատ քիչ է պատահում, որ մենք երթանք և այնպեսի խոսանք և այդ մասնագետը մեզի ուզենա, որ դայակնոս անի, որ ասի քո անհանգստությունը co-dependency է, ընդհանրապես ասում են, դու depression ունես, տխրություն ունես, anxiety ունես, ճղայնություն ունես, բայց մենք գալիս ենք և եթե մեկին ասում են co-dependency problem ունենք այստեղ, որ դու այսքան տարապում ես և նեղվում ես և միշտ կյանքը այս ինչ-որ լինում է, միշտ ներսից զգում ես, որ մի բանը ճիշտ չի, այս սերը ճիշտ չի, այս անձը, որ հետը ամուսնացել ես, զգում ես, որ ինձ սիրում է, բայց ճիշտ կարծես այդ ինչի բավարարված չենք, անընդհատ ուզում ենք մենք մեզանից, մեր կողմից մի գործեր անենք, մեր չափից, մեր կաշվից դուրս գանք, պատրվենք, պլիզ անենք, որ այդ մեր զույգը մեզի սիրի, որ տա սիրելիներ երեխա ժամանակվա ծնողից, հիմա մամեն, պապեն, երկուսը, մեկը, այդ ժամանակ երեխեն, որ իր ծնողից այդ ուշադրությունը, սերը, validation-ը, հաստատումը չի ստանում, սիրելիներ, երեխեն ծնված օրվանից ինչ, որ տեսնում է, լսում է, պատահում է իր շուրջը, սրանք բոլորը, ասում ենք երեխայը չի հասկանում, բայց հենց այդպիսի, որ մյուս զանգողին բացադրություն տվամ,
մենք ուղեղի մեջ սիստեմը ուղեղինը ամիգդալայի մեջ այդ ինչ որ պատահում է դրսում, մենք դրանք բոլորը ճիշտ վիդեո կամերան վերցրել է եւ դա գալիս է դառնում է մեր գիտելիքը, որ ես սիրված չեմ, ես կարևոր չեմ, որովհետեւ եթե երեխան սոված է, եթե երեխան կուն տանում է ու շատրություն չեն տալի, մամեն պապեն կռիվ են անում, ասում են չէ երեխայը 6 ամսական չի լսում, չի իմանում, չի հասկանում, ոչ սիրելիներ, դրանք բոլորը երեխան, դրանք բոլորը ռեկորդը անում, ամիգդալայի մեջ գնում է եւ դա դառնում է part of us, ճիշտ նմանում է, որ ես այս ձեռը իմ մարմնիս մի մասն է, այս ձեռքը գոյություն ունի, հիմա այս ձեռքը երեխա ժամանակվանից, եթե ծուր կապ կպած էլ է, որ բացված չէ լինի, որ մեծանամ էլ այս ձեռքը ինչ է, վնասված ծուր ձեռք է, ուրեմը մեր զգացումները, որ ես I am enough, I am loved, I am important, I deserve to be loved, I deserve to be valued, արժանի եմ, որ հարգվեմ, սիրվեմ, սեր տամ, սեր ստանամ, արժանի եմ, ես բավական եմ, կարիք չկան, որ ես մի հատուկ գործեր կատարեմ, որ ինձ սիրեն, եւ ոմանք կան գնում են այնքան իրենց ցածրացնում են, տանում են գետինի հավասար, հողի հավասար են դարձնում, ցածրացնում են, որ ինչ է այդ իրենց զույգից ուշադրությունը ստանան, validation-ը ստանան, սերը ստանան, որ մի օր գոնե այդ partner-ը, զույգը գա եւ իրենց as validation տա, approval տա, ուշադրություն տա, սեր տա։ Ուրեմն ամբողջ կյանքում այսպիսի մեկերը փնտրում են մեկին գտնեն, թեկուզ իրենց հոգեպես արյունահոսություն անեն, ֆիզիկապես էլ իրենց ջարդեն, որ ինչ է իրենց մեկը ուշադրություն տա։ Այդպիսի եթե զգացում ունեք հիմա, որ լսում եք այս ծրագիրը, ուրեմը դա ձեր մեղկը չի, you are enough, դուք բավականին լավն եք եւ արժանի եք, որ ուրախ, հաջող, երջանիկ կյանք ապրեք։ Եթե այդպիսի հավատքը ունեք, որ ես սիրելու չեմ, ես սիրուն չեմ, ես լավը չեմ, ես բավական չեմ, դա երեխա ժամանակվա ծնողից այդ ուշադրությունը, սերը չստանալու պատճառն է, որ այդ երեխեն եկել է, մեծացել է, հիմա դարձել է 40 տարեկան, բայց դեր ներսից այդ երեխեն է, որ կոնտրոլ է անում այս մեծահասակին։ Ուրեմն դա codependency մեկ հատ նշաններից է, որը եթե այդպեսի problem ունենք, որ հետո depression են կստանում, anger են կստանում, սիրելիներ, anxiety են կստանում, ուրախ չեն, մենք կարիք ունենք, որ մեր codependency վրա աշխատանք դնենք։ Շատ մերսի բոլոր զանգողների, ծրագրի վերջնենք, ինձ հետ ժամադրության համար, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանյական դժվարություններ, զույգեր, ամուսիններ, կարող եք իմ գրասենյակը զանգել ժամադրության համար, սիրելիներ։ Իմ գրասենյակի համարն է 818 326 82 21 թիվը։ Եվ իմ ծրագիրները կարող եք հետևել YouTube-ի վրա, Silva B Therapy, շատ շնորհակալ կլինեմ, որ գնաք, նայեք եւ մեկ հատ էլ լայք խփեք, ոչ չի էլի, ոչինչը ձերը չի փակսի։ Շատ լավ, հիմա գիտեք, որ շատ ուշ է
ծրագրի վերջնենք։ Սիրելիներ, ձեզի կհանդիպեմ մի ուշապատ, նույն օրը, նույն ժամը։ Բոլորիդ հանձնում եմ Աստծո ձեռը և ձեր ձեռքը։ Բարի գիշեր։